Այսինքն եթե իրենց առաջարկ է լինելու նիստ հավիրել, հա, նախաձեռնել բան նիստ արտակարգ դրության իրավական ռեժիմի ընթացքում, այո, ազգային ժողովը կարող է ցանկացած միջոցառում վերացնելու նախաձեռնությամբ հանդես գալ։ Իսկ եթե դա անեք ու այդուհանդերձ էլի տապալ։ Իսկ եթե Իլոն Մասկը միատել օրինակ Արբանյակ ստեղծի, դե ամեն դեպքում դա չգիտեմ, քննարկել եք, գնաց։ Իսկ եթե դա կլինի, մենք իսկ եթե կքննարկենք այդ հարցը։ Այսինքն հիմա դուք ինձ հարցնում եք բան, որը որտեղ չի եղել, բա որ մենք բերենք ընդունվի։ Մենք դա չենք։ Մենք պատրաստ ենք նման նախաձեռնությամբ հանդես գալու։ Եթե Բարգավաճ Հայաստանը կմիանա, կարող ենք նախաձեռնել արդեն։